Ողջունում եմ բոլոր մեր հեռուստադիտողներին, ովքեր դիտում էին մատական և դատեսիլի Հայաստանյան եզրափակիչ փուլը, և շնորհակալ եմ նրանց, որ քվեարկեցին և կատարեցին ճիշտ ընտրություն։ Հաղթող ճանաչվեց Կոմպս բենդը, միակ տղաների խումբն էր, և իհարկե նրանք առանձնացան բոլորի միջից, այս Sweety Baby երգով, ապրեն նրանք և ապրեն նրանց երկրի պապուները, որ այդքան հավատարիմ կերպով քվեարկել են։ Կարծում եմ, մեծ գործոն է եղել տղաների խումբ, այսպես հասկացողությունը, որովհետև երբևէ նման բան չենք ունեցել այսքան ընտրությունների ժամանակ, և աղջիկների ակտիվ այսպես երկրպագուհի լինելը նրանց օգնել է, և նրանք կարողացել են գրավել շատ սրտեր։ Ապրեք Կոմպս բենդ, ապրեք Կոմպս բենդի երկրպագուներ, և շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր քվեարկել էին, չմոռանաք նաև շնորհավորել ևս մեկ անգամ մեր բոլոր մասնակիցներին, որովհետև նրանք իսկապես բոլորը հիանալ էին, և մենք նրանց շատ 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 սիրում ենք։